Բեմ մրցանակներ, նոր մարտիկ եւ նոր կապեր։ Մոսկովյան մեծ ցուցահանդեսը սրա մասին է։ Փետրվարի 5-ից 9-ը Մոսկվայում կայացած ամենամյա միջազգային Prodexpo ցուցահանդեսից հայաստանյան MAP գինու կոնյակի գործարանը վերադարձել է միանգամից երկու մրցանակով՝ մեկ ոսկե աստղ եւ մեկ Prodexpo-ի աստղ։ MAP գինու կոնյակի գործարանին այս հաղթանակը բերում է հենց Արամե կոնյակը՝ իր երկու տեսակներով։ Հիանալի եւ նրբագեղ բույրով այս լիակատար խմիչքը ոչ միայն սիրելի կլինի հայկական շուկայում, այլև կհիշվի մեր սահմաններից դուրս։ Ավելի քան 40 երկրներից տարբեր ընկերություններ հավաքվելով մեկ հարկի տակ ներկայացնում են խմիչքներ, սննդամթերք։ Այստեղ են գալիս դաշնային եւ տեղական ցանցերի գնորդներ՝ Ռուսաստանի, Եվրասիական միության երկրների, ինչպես նաեւ հարավային Ամերիկայի, Ասիայի սննդի ոլորտի ռազմավարական պատվիրատուներ, Հորեկայի ներկայացուցիչներ։ Prodexpo-ում բոլորը գտնում են այն, ինչ փնտրում են, կարելի է ասել նույնիսկ մի փոքր ավելին։ Հենց այստեղ այս մեծ հարթակում է կառուցվում ինչպես Ռուսաստանի, այնպես էլ աշխարհի շուրջ 40 այլ երկրների սննդի շուկայի բիզնեսը։ Այս տարի ներկայացրել ենք երկու նոր արտադրատեսակ՝ Արամե կոնյակները եւ Այվազովսկի կոնյակները, եւ առաջին անգամ ներկայանում ենք ամբողջությամբ փոխել ենք ռեբրենդինգ են կարել եւ համային հատկություններով եւ արտաքին տեսքով Հայաստանի շուկայում դրանք կլինի մի 2-3 ամիս հետո արդեն։ Արամե կոնյակների հետ կապված ներկայացրել ենք երկու մրցանակի, երկուսն էլ մրցանակ են շահել։ Սա եւս եւ պարտավորեցնող է եւ ոգեվորեցնող է։ 2024 թվականի ընթացող Prodexpo ցուցահանդեսը Մոսկվայում բավականին մեծ արդյունքներ է գրանցվում MAP ընկերությունը, այն առումով, որ ոգևորությունը եւ հաճախելիությունը մեր տաղավար շատ մեծ էր։ MAP գինու կոնյակի գործարանը իր 82 տարվա պատմության ընթացքում շարունակաբար սահմանել է նոր նշաձողեր, ձգտել եւ նվաճել է այդ բարձունքները։ Մոսկվայում կայացած Prodexpo 2024 ցուցադրությունը հուշում է՝ հայկական կոնյակի համը չի մոռացվում։ Քնարիկ Պետրոսյան, ժամը լրատվական։